Եթե եղբայրդ մեղանչի գնա հանդիմանիր նրան, երբ երկուսով մենակ եք, ասաց նա, ինչպես պետք է հանդիմանել, ոչ խստությամբ, այլ քաղցրությամբ, վշտակից եղիր վշտացածին և ցավակից հիվանդին, ջանա որքան կարող ես ծածկել նրա հանցանքները և չհրապարակել, իսկ եթե ուրիշները բամբասում են, որքան հնարավոր է լրացրու նրանց, ինչպես ջանում ես քո հանցանքները ծածկել մարդկանցից չնախատվելու համար, բյուրապատիկ ավելի փութա եղբորոտ ամոթալի գործերը ծածկել։ Այսպիսի հանգամանքներում աստծուն նմանվիր։ Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված Ադամի և նրա կնոջ Եվայի համար մաշկեղին հագուստներ պատրաստեց և հագցրեց պատրված տերևների փոխարեն, ծածկելով նրանց մերկությունը։ Դու էլ, եղբորդ, ամոթալի գործերը ծածկիր, մերցրու քո մեջ նրա մեղքերի մասին լսածներդ, եթե հնարավոր է, նրան հագցրու ապաշխարության պատմությանը և օգտաշահ խրատներ տուր։ Քո հանցանքները հայտնիր և նրանը ծածկիր, որպեսզի շահես հոգիդ։ Երբ քո մեղքերն հայտնես ու խոստովանես, կկործնես դրանք, որովհետև մարդ ինչ որ խոստովանի, կկործնի թե մեղքերը և թե արդարությունը։ Իսկ երբ նրա մեղքերը ծածկես, Քրիստոսի դատաստանի ժամանակ քո հանցանքներն էլ պիտի ծածկվեն անհամար դիտողների աչքերից։ Որչապ ծածկել ջանաս եղբորդ մեղքերը, կարող ես միայն 10, 100 կամ 1000 մարդուց պահել, մինչդեռ քո գործերը պիտի ծածկվեն տիեզերական հրապարակի վրա, ուր Ադամի բոլոր սերունդները միասին և դևերի բնություն օրեշտակների բազմությունը պիտի հավաքվեն։ Տեսնում ես, ինչպեսի հատուցում կստանաս եղբորդ կարեկցելով։ Չափազանց անմտություն և չարիք է Քրիստոսին հակառակ լինել, խոսքով դատել և գործով դատաստանը հատուցել, մանավանդ այն մեծ դատապարտությանն արժանի ենք մենք, որ մեր չարիքներով ուրիշներին ենք դատապարտում, այսինքն մենք նման մեղքեր գործում և ոչինչ ենք համարում դրանք, իսկ ուրիշներին մեղադրում ենք նույն մեղքի համար, որով և մեր գործերի անվրեպ դատաստանը պիտի կրենք, և որ չափով որ չափենք, նույն չափով դատավորը մեզ պիտի չափ։ Եվ ինչ դատաստանով որ դատենք, նույն դատաստանով պիտի դատվենք Քրիստոսի կողմից։ Արդ, այս իմանալով եղբայրներ, դադարենք իրար դատելուց, լրացնենք մեր լեզուները բամբասելուց, չտեսնենք ուրիշների շուղը, այլ մաքրենք մեր գերանը և չլինենք ուրիշների բժիշկ, երբ չարաչար աղտոտությամբ ենք լցված։ Մենք մեզ նայենք և մեր սրտի գաղտնիքները քննենք, մեր մեղքերը դատենք, մեր ցավերը բժշկենք և խոստովանությամբ հաշվեհարդարի ենթարկենք բոլորն էլ, ոչ միայն գործերը, այլև խոսքերն ու չար խորհուրդները, ծուռն այվածքները կամ աղտեղի լսածները, մտքի բոլոր չար շարժումները։ Ամեն ինչ խոստովանենք, ամեն ինչ քննենք, ամեն ինչի համար զղջանք, հրաչենք, ողբանք ու լանք։ Եթե մեր ամբողջ կյանքի ընթացքում արդարապես դատենք, դատավորի դատաստանն անգործ կթողնենք մեզ վրա։ Եթե մեր աղոթքներում ներենք նրանց, որոնք մեզ սպարտական են, ապա նաև մեր պարտքերին թողություն կգտնենք մեր Տեր Քրիստոսից, որին բյուրապատիկ պարտք ունենք ոչ միայն ակամա, նաև բյուրապատիկ կամովին և գիտակցաբար գործած։ Մանավանդ, եթե այսուհետև աղքատներին ողորմություն անենք, քաղցածներին գիտության հաց տանք, մրսողին ու մերկին հագցնենք և անտուն աղքատին մեր տուն տանենք, այն ժամանակ պիտի ծագի մեր լույսը Քրիստոս Աստծո ողորմությունը։ Նա մեզ պիտի արժանացնի իր ողորմությանը, գթությանը, որոնց ջանանքացնել մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորներով և մարդասիրությամբ։